ժողովուրդ ջան, խուսափենք հաղորդակցություն ունենալուց։ Իրավունք չունեմ հաղորդակցության։ Ժողովուրդ ջան, դատական ակտի սահմանած պարտականությունների խախտում կլինի, եթե Թույլ ուրիշ բան ենք հարցնում։ Սահմանափակումները Կարգավորվում եմ, շնորհակալություն։ Կարողանում ես քայլել։ Ջան, արի անցնենք։ Արդեն հա։ Հիմա տեղափոխվում ես տնային կալանքի եւ տանը։ Կխնդրեմ խուսափենք, հա, դեռ տունն ենք շարունակելու տնային կալանքը։ Հարգելի հետևորդներ, ինչպես արդեն տեղեկացաք, Իզմիրյան բժշկական կենտրոնից դուրս եկավ քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանը, նրան ուղեկցում է պրոբացիայի ծառայության աշխատակիցները եւ նա տեղափոխում է իր բնակության հաս